Հայտարարությունը հայտարարություն տարածեց, նշելով, որ ռուսական կողմի հետ բանակցել եք ռուսական հեռուստաալիքների խնդրարույց թեման եւ ինչ որ համաձայնության եք եկել, որ չի կրկնվելու նույնը, բայց հիմա ռուսել որ չի կրկնվելու նույնը, բայց հիմա ռուսական կողմը ասում է, որ Երևանը որևէ փաստ չի ներկայացրել, փաստարկված, որպեսզի դրանի հետ կապված ինչ որ որոշում կայացվի, ներկայացվել է թե ոչ։ Ես խնդրում եմ առաջնորդվեք մեր պաշտոնական հայտարարությունները։ Ստում են Մոսկվայից։ Ես նման բան չասեցի, որ ստում են Մոսկվայից, բայց խոսքը գնում է ոչ թե կոնկրետ խախտումների մասին, այլ խոսքը գնում է փաստի մասին, որ խախտումներ կան թե չկան։ Այսինքն նույնիսկ կարիք չի եղել փաստեր ներկայացնելու, մենք ընդամենը ասել ենք, որ խախտումներ են եղել, եկեք դետալային չքննարկենք խախտումները եւ ընդունվել է, որ Կոնկրետ օրինակներ նշվել։ Որ օրինակներով եք խոսել խախտումների։ Չէ, չէ, կոնկրետ օրինակներ չի նշվել ու ես չեմ կարծում, որ ճիշտ է ամբողջ բանակցային պրոցեսը հիմա։ Բաց եւ թափանցիկ։ Մի րոպե, շուտ, ով ասում որ փաստեր չկան։ Դե, ինչպես եք դեպքում փաստերը։ Փաստերը կան, ընդհանուր, եթե ասում ա կա փաստ, որ խախտումներ են արձանագրում, եթե այդ փաստը ընդունվում ա, դա արդեն բավարար է։ Հարաբերությունները դրա համար նման հարց մտցնել կամ չմտցնելը սխալ կլիներ եւ եթե մեր գործընկերները նշում են որ քայլեր կձեռնարկեն կամ պարտավորվում են որպեսի կարողանան ապահովել համաձայնագրի բոլոր կետերի պատշաճ պահպանումը դա մեր կողմից ակնկալվում է որպես նման հաղորդումների եթե չներկայացնի։ Պաներողությունը կներեք, Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ այդ պատրաստված այդ հաղորդումը քննարկվի։ Ես խնդրում եմ եկեք կոնկրետ օրինակներով չխոսենք։ Ընդհանուր ես ձեզ ներկայացրեցի ընթացքը ոնց է եղել։ Պան նախարար, կներեք, իսկ ինչու գոնե չհասակ նրան, որ ռուսական հեռուստաալիքների եթերից հայ ժողովրդից ներողություն խնդրեին այդ լկտի պահվածքի համար։ Ես չեմ մեկնաբանում։ Այսինքն որ ներողություն չեն խնդրել, դա ձեզ չի հուզում։ Քննադատություններին, ասեն իշխողը բավական բոլոր պատգամավորները իրար հետ չտալով քննադատեցին ձեր աշխատանքը աշխատության համար։ Մամուլում շրջանառվում է այս երկու շաբաթում ձեր պաշտոնական հարցը հնարավոր արդյոք նման հարց կա պաշտոնից ազատ։ Եվ այս ամենը պայմանավորվում է։ Եվ արդեն նշվում է թե որտեղ է գնալու աշխատելու։ Ես չգիտեմ ինչն եք դուք հետևում, որ հրապարակումներին ես նման բաներ եմ։ Բայց դեր պաշտոնական հարցը քննարկվում է։ Ինձ հետ առնվածն չի քննարկվում։ Դուք վերաբերում դժգոհություն իշխողի կողմից նկատում եք, նաև այսօրվա կատարված։ Ոչ, աշխատանքային քննարկում է, ժողովուրդ ինչի՞ է տենց բացասական դրամադրվում դրան։ Բայց լսել եք, որ դες ուզում են պաշտոնական։ Ոչ։ Եվ դուք ունում եք նախագահական։ Եթե այլ հարցեր կա խնդրեմ։ Այն հարց կա, պարոն նախարար, դուք բացի նախորդ քննարկված թեման։ Պարոն նախարար, կարելի է լրագրողը ժողովրդավարության բաստիոնում որոշի ինչի մասին հարցնել։ Շնորհակալություն։ Պարոն նախարար, ձեզ չի մտահոգում այն, որ ռուսական պետական հեռուստաալիքների եթերից հնչելը վիրավորանք եւ դրանի պատասխան ներողություն հետո չի հաջորդել այդ եթերներից։ Ես ասեմ, մենք ունենք համաձայնագիր միջպետական եւ առաջնորդվում ենք այդ համաձայնագրով։ Այո, այդ համաձայնագրի խախտումը ակնկալում է կոնսուլտացիաների անցկացում։ Մենք հրավիրեցինք ռուսական կողմին կոնսուլտացիաներին մեր արձանագրած խախտումների մասին փաստը ներկայացրեցինք եւ մենք համարում ենք, որ մենք արդյունքի հասանք այս կոնսուլտացիաների արդյունքում։ Ձեր համար հասկանալի է իրենց այդ արձագանքը, որ փաստեր ներկայացված չեն։ Ես չեմ փորձի ռուսական քայլերը մեկնաբանել։ Ընդունել են ձեր հաշված խախտումները, որ նման խախտումներ եղել են։ Կոնսուլտացիաները ինչ ծիծաղացին։ Կոնսուլտացիաների արդյունքում ստորագրվել է փաստաթուղթ, որի մեջ այդ ամեն ինչը արձանագրված է։ Գիտեք, դուք արդ չեք բացառում, որ մի քանի ամիս հետո եւս ստորագրվի մեկ փաստաթուղթ, որ այս վերջին ստորագրված փաստաթղթի կետերը գերակային օրինակ համարում եւ խախտման ենթակա չեն։ Ես չեմ կարող կանխագուշակել, թե մի քանի ամիս հետո ինչ փաստաթուղթ կստորագրվի։ Արբանյակի մասին ինչ որոշումներ կան կամ փաստարկվել է երկրի հետ։
Vori masin, nor arțacuați masin, ai o amenci agiove anțel, capa asta atfele, și nu să-ți mișa patvate cu țânul meu, au litante cu țânul meu, bați amenci la.